Sanki atriyat sama o bitsneyin. Skoro si švrtkeš, to je. Čaš ti ima psi? Čekeš. E, lur ti ima, no. No li cete ga. Сегодня кяж не в духе. Сорт духичица на кяж, конце так надо. Але скоро авто и дзенне хэнцами, а кяж не лес салтон. Ах, пирахэ. Эти... Ане, ане. Си не ви дзена. Ну, Рари, де ур гнацич? İn mod görcan, zen after izlenere şadı bastıra. E bana da hiç atsa. Çilno. Çilno? Kağı bir şey değil. Kor duğur eğil gün atsa. Arazin after yine çe. Akbır stığı eğil, hop can. Ben ide kokunu yese iyi kapım. Bak tane çilno ne, klasik denem. Yes idek. Du görürüz. Yo dur kilo değil. Արա ջոգմես մենակ քերի դոկտոր նորմալ քշի էլի ցավը տանամ դեռ նորմալ քշի դու այդ տղայի ո խոսենք ապեր զապիսա էլ իր հարգանքով խոսեն կրթենք սերունդ ախպեր բայց ես ուզում եմ արջ խփեմ հա կարի թանկ արջերի մոտ էլի ավտոյով խփենք արջին մինչև կյաժի գալը այդ հան կանեք մի հատ տենց կյաժը չի գալու էլ գալիս է 20 վարկի ոչ չի գալ հայորա արա խփեց արջին տեսակ են մանկա ադմինը Admini մերը արջ խփեց։ Արա, ես այն վաղ կրակեցի, եկավ ինձ լղջեց։ Չափանավից խփեց։ Ատեն էս չի մեռնում, երեքը։ Հա, բայց ոչ կյանք ա տալի, ոչ բան։ Որ զգուշտո մի հատ վազրատ լինի նոր, էլի։ Ախպեր, հա, ո՞վ է բան ասի։ Տանում ես արջի բերան։ Արտային էլ է քեսը։ Արջը մեզի բարձված։ Ամբալ, լարա, դու ելենց կողս պտինգներ, եսը դեմն է զենք տարդ, Ամբալ, կյաշ, նմ սկուշ էլ եղ է, երկու ռոպ, արա, տեղ երկու ռոպ է, պտի պրադյերժած ծալն ես, ա՞ը, ա՞, չէ, չէ, բախյա, ա՞, միրը մեկու կես վարկյան, մի ռոպե կեր 30 վարկյան, բա եթե մեկու կես ռոպե 30, Նորից խփեց Ավակյանին։ Նորից խփեց, հա, 226 տվեց նորից հասկացա։ Քիչս կամ Էդգարսը դուց։ Դժոխ կանգ է քաշը։ Արա որտե՞ղ վեճնին։ Կողը 6 դաս ու 4 կամս մարտաս ախ զենքով եկե։ Տապնես։ Զզվում եմ արա, այս մեկ է ծնից, մեկ է նանտեր բանից են, ավտոյի ձեն եմ արլում Ձախ, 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 ձախի վրա է Ձախի? Արա գորոս էլի խարնում ես ձախ Չէ արա, ես աչից եմ լսում Դե հետ եմ ասում, ձախից է իրականում էլի, դու մտացում ես աչն է հետի Inki bonki gonki Gorcan Ari eli çabut tanım Ari Kızma Սուզում ա չէ որ ուժներս գումարում ենք իրար։ Նավնա գոր համարը անել է իրեն գերից ու դե բան է սարը։ Սա հետա բոյեքցի վրեն։ Դեմը սմարտ։
Դեմը smart։ Դե մենակով հելա գնացիր էս կտի։ Դե չեմ կարա էս այդքան կայնեմ ինչ ավտո ենք անում։ Ավտո չեր անում, մարդը իր համա հետ առաջ էր անում։ Գորես 2x է բանի վրա սնայպեր։ Ինչ անեմ։ Ոնց էր քաշ։ Արա բոզ Եգոր, տենում ես։ Բոզ Եգոր։ Ախպեր սապիսա, բայց ամեն դեպքում է դեր անունը։ Հատուկ անունների դեպքում մենք բան չունենք։ Սահմանափակումներ չունենք։ Այո, բոզ։ Չէ, գոր, խփում են բարկացին, գոր, տեսա։ Հա, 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 տեսա։ Քիլես ուզում էր տաներ ես։ Այստեղ կարող է դի մենակ չէր, գոր, զգուշ։ Զգուշ, գոր, խփում էր իրան, գոր, հիմա եթալու ես դու տանես։ Հա։ Կրակում էր վրան, էլի դրա։ Բոզ Եգոր։ Արի, արի գոր։ Հակ։ Դու բան ուզում ես։ Չէ, չէ, ինձ բան պետք չէ։ Մագազին, մագազին, ուվիլիչոն կա։ Չէ, չէ, ունեմ, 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 արի։ Արա 40% պակետ լոս է մոտս։ Ես ար սպիտակ բանով էր մասխալաթով էր դա համբալը։ Վեկալ ար մասխալաթը։ Չէ։ Մարդ եկավ։ Ռովտ է գալի։ Արա սամալյոտ էլ է գալիս տեղ եք։ Ուխ։ Ուխ։ Արա ուր դա ինի չէ, հա կոպ դրանք։ Կետ դիր էլի մի հատ։ Ուր։ Ես այն էլ եմ մեռնում։ Հետո խփես դրան, արա։ Չգիտեմ, ես չէի։ Ապեր, հեսա հակ։ Գոր արի, ելի արի, արա դա չեմ կարում, ելի արա 60% 80%։ Չես կարում մի արի, վսյո։ 5 կիլորո։ Դա չես կարում մի արի, գորս, բան չեմ ասում ես։ Պրոստ խփում եմ ստե։ Արես բանով կուկուռոզնիկով դու ես քաշ։ Որս չի նորմալ վերտալյոտ է անգեր կա կուկուռոզնիկ։ Արա չես, դու չես։ Արա բայց ես 24-ը ի՞նչ մոշկի զենքա արա։ Ուրդ է, նա լա մարդիկ, կարող է իմ մոտեն ուրդ է, որ ես իշնում եմ։ Կարող է։ Գորը դուրտ ես։ Ձոնի մեջով մեկ ավտոյով դեղին գույնի գալիս է։ Հա, 80% պակետ լոս է, ես բան սախ կդրտելով ա, չեմ կարում խաղամ։ Ասկացակ։ Որը ստտոն են կրակ էտ, մոլը տվ բան տղեք արեք։ Սե կարեք տղեք ճան։ Գոր գալիս եմ հետևից ստի։ Արի, արի, ստեմ, ստե, ստե։ Բունկի, բունկի, բունկի։ Որը լիքը մարդկաց հա կարող եմ կրակել։ Օմուշուշը։ Հենա դեմն է, դեմներ ասեք։ Այս է լիքը մարդ է, ստե, բայց դու այս էս աչով։ Ավակյանի մոտ։ Արա, ստեղ լիքը մարդ կա, Հակոբ։ Վախ, արա վերևից։ Ջոգի։ Արա վերևից գիտես ինչ արեցի ես դրան օթի միջից։ Հենա անգերն եկավ, էլ ի՞նչ։ Մեռանք։ Տենզը հան։ Բայց ինչի տեղը։ Տենզը։ Որը սարը միամի տեմպեին կսեմ գցեմ։ Արա չի կարա հանի յանի։ Չխփի գորո գնուխներ։ Հետ չեք գալի խի։ Չէ։ Արա հեն է։ Վերջ է նա էլ էլ չէ։ Արա ենք յադու խփի։ Խփաց է այդի։ Չի խպես է դեմ նա այսա։ Հեսա, այսա, հեսա, հեսա, դեմը տա։ Ահ, ոյ ուրա։ Չի դնում, ես զարգանում եմ։
Չէ, հոգոց